Դասավել է ծակարթոլոշի պարոսանաս ծինաղմդեք սաբրձոլ վելատ USAID-մա սուրսատիս էրոնուծ ագենտոս չվիտմետ երթեուլի տրակտորի, ռոմելից աղջուրվիլի պեստիցի դեպիս գապրկովիս ու սապտխո սիստեմիտ դա պերսոնալուրի դամցավի աղջուրվիլով ագադասը։ Սպեցիալիզաբուլի տեկնիկիս դա աղջուրվիլովիս գադեցեմիս խոնիս ձեպ աբաշիս մույնցիպալիտեչի մավնի բելթան պրծոլիս սա կորդինացիոշ դապշի գայի մարդա։ Սուրսատիս էրովնուլիս ագենտոս ուպրոս իստգմիտ ամերիկիս տավրոբա մավնի բելթան պրծոլիս պրոցեշի կարծում խարես ուպե օրիցելիա միշնոլոնը Սամեգրելու զեմոս վանետիս գուբերնատորմա ռեգիոնշի միմ դինարի սամուշավ է միշի ապասարոգործ լիվան շոնի է ամբոպս, ազի ուրի պարոսանաս ծինախնդեք դացղեպուլից ամլովիս շետեգի էպեկտուրիա։ Չամդուս դետի պատևի է դղասրով իմ խոպեպի տաբաշաշի, մոխարուլեպի վարդրով թանամշրումով ծակարտորոստան դա աշաշի սայրտաշրույսը գանութարեպի սաագենտոս մեշուովի թու եխմարեպիտ պարոսանասան բրծոլաշի։ Սուրսատի սերոնուն սաագենտո չվիտմետ երթեուլի տրակտորի դա շեսամամիսի աղջուրվիլովը կատմոյի սակարտուլ խարես USAID-ի ստախմարեպիտ, ռոմերը չարտուլիքն է բատրուզոլի զգոնիզի է բեպշիր, ռոմերը ծացխեպուլի է ուկե, մոգեղսեն է բատրոպիրվելի էտապի գոնիզի է բեպիսը դախովիտ ասիատաս հեկտարս է ուկա չատարեպուլի է, միմ դինարևոս պարալելու ռեժիմշի մոնիտորինգի, Հակվիրովը պրոցես է դա շենտքում ռատքովնդը կակցելվեպա մեոր է էտապի ամգոնիզի էպեպիս։ Միրոլ էտատի դամթավրեպուլի է, շետեգի նամդուլա չտամբիչտավի է, ասաս սիմատղը գիտխատ արմովելոդիտ, թումոսախ իմ գամմուծովաս տամ ձոլաշի, ռոմսաց գույամ ազիուրի պարոսանը։ Դղես այս արիս նատելի մագալիթի ամ դախմարեպիսա, դղես գադմուկսուս չվիտմետի թանամեդրով է ձլավորի տրակտորի, ռոմելից գամուկնեպուլի իկնեպան։ Դասավլ